տացել է կարծոք ինչ է կատարվում պատերազմից հետո Հայաստանում Ի եւ ինչ է կատարվում այսօր։ Մտածել եք արդյոք ինչ է լինելու վաղը կամ արդյոք մեր հայերիս կյանքում լինելու է այդ վաղը։ Վերլուցենք մի պարսփաս։ 17-ն դիմಾದ իր քուսակցությունները, ովքեր այսօր համախմբվել են մեկ գաղափարի շուրջ, ժամանակին ու դեռ մինչև վերջերս յեղել են իր արթշնամի։ Բացահայտ ապել են իրար, վիրավորել են իրար բարձր ամբիոններից, սփռնացել են իրար։ Օրինակ վանեցյանը Քոչարյանին կամ Զորաբյանը Մարուկյանին եւ այլն։ Որ երկրի վալու տայով էի չափվում նրանց ցերնար իրավիճակ, այլ ոչ առ հայերենիկ։ Վերլուծեք, խնդրում եմ, ինչ են նրանք անում այսօր։ Երկեցին, բարեցին հրաπαրակում, շրջում են մարզերով, զվարճանում են եւ դիտակցելով որ իրենց թիմի իբրև ժողով կոչվածին մասնակցելու են ընդհանեն 10-ից 20 մարտ, ավելին հանդիպելու են բարգացած ժողովրդի ինքնաբուխ հավակ արկելքներին, նրանք միևնույնն է գնում են իև아요 ցիծաղում են մեզ վրա քանի որ իրենց պլանը հենց դա է շեղել ժողովրդին շեղել հասարակությանը շեղել ոչ թե իրենց բուն պլանը կիրականանա դե մինչև նրանք շրջեն 10 մարզերով մինչև ժողովրդին հասցնեն յարթային լարվացության պիկին մինչև ամեն մարզում մերժեն ալիևը կհասցնի պատրաստվել և կատարել հաջորդ քայլը պետք չէ լինել քաղաքական գործիչ կամ դիպլոմատ կամ դիվանագետ Հասկանալու համար որ նրանց այս հավակները հարկավոր չեն Մանուկյանը խայծ է նրանց պետք է միայն ժամանակը մեր հայերիս ժամանակը եւ ցավոք նրանք դա ստանում են վերլուծելն ու մեկնաբանելը քիչ էս գոնե պետք է լինել առավել քան երբևէ զգուշ եւ պետք է վերջապես գիտակցենք որ այս իրավիճակից մեզ կարող ենք փրկել միայն մենք մեզնից յուրականչյուրը մեր համախմբվածությունն ու միասնականությունը հակառակ դեպքում 17 գուսակցություններն ու Ալիևը горծը կհասցնեն իրենց կողմը մեծ պլանավորված հաղթական ավարտին սա մեր երկիրն է եւ մենք ցույց ենք տալու որ 17 հոկին տապալի 12 միլիոն հայ։ Ալի Գևորգյանն իր Facebook-ի էջում գրել է։ Ամենակայուն եւ հաստատուն երեւույթներից, որը մնացել է Հայաստանի եւ հայ ժողովրդի մեծամասնության մեջ, դա հայրենիքին նվիրվածությունն ու սերն է առ Հայաստան։ Բոլորիս մեծամասնական ցանկությունն է ունենալ հզոր եւ արդար Հայաստան։ 2021 թիվը իր շարժն է սկսել բայց բայցերի շարանը դեռ չի կրճատվել Արդարադատության նախարար եւ նախարարություն Դատաիրավական համակարգ Մեդիա դաշտ Խորհրդարանական ԲՀԿԼՀԿ եւ Արտախորհրդարանական Ընդիմախոսների Գաղապարա Զուրկ 17+ եւ հակապետական եւ հակահասարակական ստահոտ ու փտած գեցվածքի արկայություն, հոգեվոր կյանքի արատների արկայությունը, մեղավորներն են կadrերի ոչ պրոֆեսիոնալ անverջ մտեցումներն ու հարմարվողականությունը, <th>իշ հասկացողության արկայությունը, ԱԺ-ի մեծամասնության ոչ կտրուկ եւ խիստ օրենքների եւ որոշումների բացակայությունը, պարոնայք եւ տիկնայք, դուք հանդիստ մի տարեկ նման բաց թողի վիճակը, չի կարելի մսխել ժողովրդի նվիրվածությունն ու համբերատարությունը, երկիրը շրջապատված է քշնամիներով ու դեռ արկայե տերազմական իրավիճակը մենք ժամանակավոր պարտվել ենք ճակատամարտը բոլորիս հայտնի պատճառներով բայց մեր ազգապաշտպան եւ հայոց պետականության հիմքերի ամրապնդման եւ հետագա հզորացման պայքարը դեռ արჩևում է եւ հաղթանակներ են մեզ սպասվում մեր ապագա բոլոր հաղթանակների եւ հզորացման գravakanը համազգային համախմբման եւ միասնականության մեջ է այսօր vakhavaranով պետք է անցնենք բոլորս եւ իսպար մաքրենք մեր շարքերը հակահայ եւ հակապետական սադրիչ դավ ճանական երևույթներից օրենքը պետք է աշխատելերի վխստությամբ ամենուր եւ բոլորի հանդեպ անխտիր ուժն է ծնում իր ավունքը համաշխարային փոխհարաբերությունների մեջ եւ ոչ թե դատար կաբանությունը մեծամտությունն ու մեծախոսությունը եկեք հարգենք ինքներս մեզ մեր անցյալով ներկայով եւ ապագայով եսը դարձնենք մենք եւ շարժվենք առաջ հայոց կառավարություն եւ ԱԺ միհապաղեք ոչ մի բախտորոշիչ եւ կարեւոր որոշումներում հիշեք ամեն օրն ու ժամն է թանկ օր առաջ շատ եկ ուշացրել մակրեգ եւ դատապարտեկ հասարակության շարքերը թույնից եւ ախտից Երկրիս պետք է եւ պարտադիր է ուժեղ բրոնցքի եւ կամքի պարտադրման կառավարում, հարգելով ժողովրդի համայնական իրավունքը, այլ ոչ թե թալանչի ու խմբակային մաֆիոս շահերի քողարկված սպասարկում։ Վերացրեք բոլոր տեսակի բացերը եւ բայցերը, վերջ տվեք անիծված <th>-ին, երկիրը, երկիր պետք է դառնա վերջապես հերիք է մնա <th>-ը, մենք արարող հաղթող ժողովուրդ ենք եւ ապագան մյասին են կերտելու, այլի ելք parzapes չկա։ Նարեկս Աքսյանն իր Facebook-ի էջում գրել է. Ռոբերտ Քոչարյանին ազգային հերոս անվանող անձնավորություններ։ Եթե դու կան ողսունակ չես, եթե դու կոռուպցիոների զավակներ չես, եթե դու Հայաստանի թշնամին չես, եթե ամենավերջին սրիկաներն ու ամբարոյականները չես, ուրեմն դու հիշողության կորուստ ունեկ։ Թարմացնեմ ձեր հիշողությունը։ Ովքեր էին այն մարդիկ, որոնք 1997-98 թվականներին վիժեցրեցին Արցախյան հակամարտության խաղաղ կարգավորումը։ Բառացիորեն վիջեծրեցին խաղաղարկակավորման մի սցենար, որով ոչ Արցախը եւ Լաչինի ամբողջ շրջանը ոչ թե մի chance-ը, առանց մի կրակոցի հավերժ մնալու էր հայկական։ Մի սցենար, որով 23 տարի Հայաստանը չեր ընդཐարկվելու շրջապակման եւ որով մենք այսօր ունենալու էինք առնվազն 1 միլիոնով ավելի բնակչություն եւ երկու անգամ ավելի հնա, ու ոչ միայն չեր լինելու 2020-ի պատերազմը, այլ նաեւ 1997-2020 թվականներին խաղ աղության ժամանակ սահմանին չին զոհվելու մեր հազարից ավել զինվորներ ովքեր էին այս պլանավիժեցնողները դրանք երեք հոգի էին Վազգեն Սարգսյանը Սերսարքսյանը սեր եւ հերոս Ռոբերտ Քոչարյանը հիմա հիշեցիք դա հերիք է մի կողմ դնենք հետագա 10 տարիների Քոչարյանի իշխանության անխանաթալանը որով Երևանում տուն ճուն ունեցող մարդը վերածվեց Հայաստանի ամենահարուստ մարդկանցից մեկին հոկտեմբերի 27-ի սպանդը եւ այն որ Քոչարյանի անձնական շահագրգռվածություն Որ սpanությունը չբացահայտվի։ Եթես ա վերհիշելուց հետո էլ Քոչարյանը ձեր համար հերոս է, ուրեմն դուք ընդամենը Քոչարյանի պնակալեսն եք, որոնց համար չկա ոչ մի կարևոր բան փողից բացի։ Ինչպես Քոչարյանը թքեց Արցախի ապագայի վրա եւ անխնաթանեց մեր երկիրը, այնպես էլ դուք կվաճառեք ամեն բան հանուն փողի եւ իշխանության։ Դուք ձեր սեփական ծնողին էլ կվաճառեք Հայաստանն էլ Ղարաբաղի մնացած մասն էլ, միայն թե փող եւ իշխանություն ունենաք։ Նիկոլի Կատարացանց ները ձեր հանցանքները մորացության չեն տալու։ Նիկոլը պատասխանատվությունից ոչ միտեղ չի փախչի։ Նիկոլը պատասխան կտա նախ Արցախի կորուստի համար եւ երկրորդ ըմբանի համար, որ դուք հիմա բանտերում չեք։ Ռուսաստանը Արցախում անցնում է նոր փուլի։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովին հայտարարել է Արցախը ռուսաստանի կազմ ներգրավելու մասին լրադրողի հարցը նա նման խոսակցությունները էگزոտիկի անվանել եւ նշել, թե մենք անգամ դրան մոտ միտք ունենք։ Նա ասել է նաեւ, որ նոեմբերի 9-ի հայտարարությունը գախնի հավելվածներից ունի։ Մի ժամանակ է Լավրովն ասում էր, թե Լավրովի պլան գոյություն ունի։ Ռուսաստանը դեմ է Արցախի կակավիճակին։ Արցախը համարում է Ադրբեջանի տարածք։ Դեմ է նա եւ իրեն միացնել։ Այս պարագային հարցը առաջանա։ Թե ինչի հիմքով են օրինակ դերակայվել ռուսական ճորա բաժանումները Արցախում, երբ Բաքուն չի ճնստորագրել դրա վերաբերյալ պայմանագիրը, եթե դա չի արվել գախտնի հավելվածների հիման վրա, նշանակում է կամ բանավոր պայմանավորվածություններ, ինչը ինքնին հավելվածի դերեր խախում։ Արցախը ռուսաստանի կազմում ներգրավելու խոսակցությունը սկսել են հենց Մոսկվայից։ Արցախում ռուսական անձնագրեր բաժանելու և ռուսաց լեզվի ղարքավիճակի շեշտադրումները Ավելի առարկայական են դառնում Արցախի բանակի քեզոխացման խոսակցությունները։ Երեկ Ստեփանակերտում սկսել են հանել հայկական դրոշները, դրանք փոխարինելով ռուսականով։ Լավրովի հայտարարություններից ենթադրվում է, որ Մոսկվան անցել է Արցախի ռուսացման Ադրբեջանի պատկանելու ֆորմալ շրջանակներում։ Իեւ բացառված չէ, որ Մոսկվա Անկարա հավասար կիսելու սկզբունքով Պղըկ ունենա Արցախի մնացորդի ինքնորոշումը հոգուտ Ռուսաստանի միանալ։ Արցախի քաղաքագետի հարցը Մոսկվա, Բաքու, Ստեփանակերտի ուիթում լուծելու մոսկովյան շրջանակների առաջարկները հնարավոր է կապված են այս հանգամանքի հետ։ Ոշագրավ են նաև քարվաճար Վարդենիս ճանապարհի վերաբացման վերաբերյալ խոսակցությունները։ Սա կարող է տեղավորվել Հայաստանի հարաբերական տարածքում ռուս-թուրքական անվտանգության միջամտскների մտադրությունների տրամաբանության մեջ Սյունիքում դա արդեն իրականություն է։ Տվյալ պարագայում այս միջամտскը կարող է ձգվել դեպի Գյումրի եւ Տավուշ, Վազախ, Աղդամի ռուս-թուրքական կենտրոնի վերահսկողությամբ։ Լավրովը էքզոտիկ է անվանում փոսակցությունը, եւ նույն ժամանակ մոսկովյան վարչակարգը ըստ 인사յդերական տեղեկությունների ներկայում դրված է բավական է egzotic ծեսերի ուտ, օրինակ հակումներ։ Հոկեբանները ու փորձագետները նշում են, որ դրա պատճառը par beraber ծտելն է ակնհայտ իրողությունների պարագային, ինչը անդրադառնում է այդ երկրի ներքին ու արտաքին կացության վրա։ Հայաստանի մասնագետ manned փրկչական ծրագրերը դրա դժվարություն ու ցուցադրումն են։